Մաքսային սահմանով ապրանքներ տեղափոխելիս մաքսային ձևակերպումներ կատարելու համար անձինք հաճախ անհրաժեշտություն են ունենում դիմել մասնագիտացված անձանց մաքսային բրոքերների։ Մաքսային միջնորդը, բրոքերը, մաքսային ձևակերպումների և մաքսային հսկողության ոլորտում գործունեություն իրականացնող Հայաստանի Հանրապետության անձն է, որը գործում է ապրանքներ տեղափոխող անձի հանձնարարությամբ իր անունից։ Մաքսային միջնորդի և նրա կողմից ներկայացվող անձի միջև հարաբերությունները կարգավորվում են օրենքով և նրանց միջև կնքված պայմանագրով։ Մաքսային միջնորդը, բրոքերը, իրավունք ունի իրականացնել մաքսային ձևակերպման պահանջներից բխող բոլոր գործողությունները, ինչպես նաև այլ միջնորդական գործառնություններ, որոնք վերաբերում են մաքսային գործին իր կողմից ներկայացվող անձի հանձնարարականով և վերջինիս միջոցների հաշվին։ Մաքսային միջնորդի անունից մաքսային ձևակերպումներ կարող է իրականացնել միայն այն անձը, ով հանդիսանում է Հայաստանի Հանրապետության քաղաքացի և մաքսային վերադաս մարմնի կողմից սահմանված կարգով ստացել է մաքսային ձևակերպումների մասնագետի որակավորում։